Գոյություն չունեցող թղթերի հղում անելով ելույթ ունենալը, քաղաքականություն վարելը այս իշխանության գործելակերպն է։ Անում ու ասում են բաներ, որոնց տակ չկա որևէ հիմք։ Որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, որ փաստաթղթով էր այդպես։ Ինչ հիմքով նրանք սահմանազատում արեցին եւ հանձնեցին Տավուշից տարածքներ։ Ոչ մի հիմքով։ Իսկ Սյունիքից նույնը։ Նիկոլը ասում է 1991 թվականից սկսած Արցախը հանձնել են։ Հարցնում ես, ինչ թղթի հիման վրա ես ասում։ Էլի չկա այդ թուղթը։ Ասում է նախկինում բոլորը բանակցել են Արցախն Ադրբեջանի կազմում։ Հարցնում ես, ո՞ւր է հիմքը։ Չկա։ Ասում է Մեղրին Քոչարյանը հանձնում էր։ Հարցնում ես, թուղթ կա, ցույց տուր։ Չկա։ Ասում է Ստամբուլյան հռչակագրով Քոչարյանը ճանաչել է Արցախն Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Ասում ես, ցույց տուր փաստաթուղթը։ Էլի չկա։ Սրանք իրենց արդարացնելու համար կամ հղում են անում չեղած փաստաթղթերի, կամ հղում են անում մահացած մարդկանց, կամ էլի նմանատիպ բաներ։